Что такое советская власть? В чем заключается сущность этой новой власти? Աշխարհը մեծաման է, ով շուտերքը երկարի, ամենահամեղ պատառը, նա իր փորը կտանի. Այս աշխարհը մեծաման է, ով շուտերքը երկարի, ամենահամեղ պատառը, նա իր փորը կտանի. Այս աշխարհը մեծաման է, ով շուտերքը երկարի, ամենահամեղ պատառը, նա իր փորը կտանի. Որսոր դես կամ էլ որս 5, 6, 7, 8 կամ խելոք ես կամ էլ բուտ 9, 10, 11 իմ պատարը չխլեք 11, 12 արդեն կուշտ են ես ու դու երկարի նա ամենամեծ գումարը իր գրպանը կտնի այս աշխարհը մեծ գրպան է ով շուտ ձեռքը երկարի նա ամենամեծ գումարը իր գրպանը կտնի այս աշխարհը մեծ գրպան է ով շուտ ձեռքը երկարի նա ամենամեծ գումարը իր գրպանը կտնի Ես կամ էլ բուս կամ խելոք ես կամ էլ բուս Իմ պատարը չխլեք արդեն կուշտ եմ ես ու դու Այս աշխարհը կեղտոտ խաղ է, անվայել ու տմարդի, ով որ ութ է և ագահ է, այս խաղումնը կհաղթի։ Այս աշխարհը կեղտոտ խաղ է, անվայել ու տմարդի, ով որ ութ է և ագահ է, այդ խաղումնը կհաղթի։ Այս աշխարհը կեղտոտ խաղ է, անվայել ու տմարդի, ով որ ութ է և ագահ է, այդ խաղումնը կհաղթի։ Կամ որսով դես կամ էլ ոնց 5, 6, 8 կամ խելոք ես կամ էլ բուտ 9, 10, 11 իմ պատարը չխլեք 11, 12 արդեն կուշտ են ես ու դու Աշխարհը մեծաման է, ով շուտ ձեռքը երկարի, ամենահամեղ պատառը, նա իր փորը կտանի։ Այս աշխարհը մեծաման է, ով շուտ ձեռքը երկարի, ամենահամեղ պատառը, նա իր փորը կտանի։ Երեք